Ակարա ջերմաստիճանի և խոնավության տվիչ։ Ակարայի ջերմաստիճանի և խոնավության տվիչը վերահսկում և իրական ժամանակում գրանցում է սենյակի ջերմաստիճանը, խոնավությունն ու մթնոլորտային ճնշումը։ Այն ցուցադրում է ինչպես ընթացիկ, այնպես էլ պատմական տվյալները ակարա հավելվածում։ Տվիչը կարող է նաև գործարկել այլ խելացի սարքեր, ավտոմատացնելով ձեր տան կառավարումը։ Ինչպես միացնել սարքը ցանցին։ Հեռացրեք մեկուսիչ թուղթը, բացեք ակարա հավելվածը, մուտք գործեք գլխավոր էջ, ապա սեղմեք գումարման նշանը՝ անցնելով «Սարք ավելացնել» բաժինը։ Ընտրեք ջերմաստիճանի և խոնավության տվիչ բառը։ Եթե հաբը ձայնային հուշումով ասում է «Պատրաստ է միանալ սարքին», սեղմած պահեք տվիչի վերակայման կոճակը մոտ 5 վայրկյան, մինչև կապույտ լույսը երեք անգամ թարթի։ Լսելով հաբի ձայնային հուշումը, սարքը միացված է, նշանակում է սարքը հաջողությամբ ավելացվել է ցանց։ Այնուհետև դուք կարող եք տեսնել սարքի վիճակը ակարա հավելվածում։ Ինչպես տեղադրել սարքը։ Քայլ առաջին։ Դրեք այն ցանկալի տեղում։ Քայլ 2։ Հեռացրեք պաշտպանիչ թաղանթը և կպցրեք այն ցանկալի մակերեսին։ Կապի արդյունավետության ստուգում։ Սեղմեք վերակայման կոճակը այն տեղում, որտեղ ցանկանում եք տեղադրել սարքը։ Եթե հաբը ասում է «Կապը հաստատված է», նշանակում է սարքը կարողանում է արդյունավետորեն կապ հաստատել հաբի հետ։ Մարտկոցի փոխարինում։ Պատրաստեք նոր CR2032 տիպի կլոր մարտկոց։ Հեռացրեք կպչուն ժապավենի կեսը և սարքը դրեք սեղանի վրա։ Պտտեք սարքը շուրջ 10 աստիճան ձախ, ժամսլաքի հակառակ ուղղությամբ և բարձրացրեք այն մարտկոցի կափարիչը բացելու համար։ Հեռացրեք հին մարտկոցը։ Նորը տեղադրեք այնպես, որ դրական կողմը լինի վերևում։ Համապատասխանեցրեք կափարիչը տվիչի հիմքին, պտտեք այն աջ, 10 աստիճան և մարտկոցի փոխարինումը ավարտված է։